Միջադեպի մասին պաշտոնական տեղեկատվությունը հրապարակվեց կեսգիշերին մոտ։ Հաղորդագրություն տարածեց Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը։ Ըստ այդմ, հոկտեմբերի 14-ի երեկոյան ադրբեջանական զինված ուժերը կրակեն բացել Արցախի Հանրապետության արևելյան սահմանագոտում տեղակայված Պաշտպանության բանակի մարտական հնագետի ուղությամբ, ինչի արդյունքում հրազենային վիրավորում է ստացել 6 զինծառայող։ Միջադեպի մասին անհապաղ տեղեկացվել է Արցախում ՌԴ խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը։ Արցախում հրահրված սահմանային վերջին լարվածությունն Ադրբեջանի կողմից նախապես պլանավորված ու մտածված էր։ Դրա տեղեկատվական քարոզչական հիմքը Բաքուն նախապատրաստում էր վերջին օրերի ընթացքում։ Իսկ վերջին սադրանքի ժամեր առաջ պարզապես ապատեղեկատվության հեղեղ էր ապահովել։ Նախ լուրեր տարածվեցին այն մասին, որ ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից հայտնաբերվել ու արգրավել է հետախուզական թռիչքներ իրականացնող և Պաշտպանության բանակին պատկանող անօթաչու թռչող սարք։ Չհիմնավորված փաստերն րոպեններ հետո հերքեց Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը։ Մի քանի ժամ անց Պաշտպանության բանակը ստիպված եղավ հերքել ադրբեջանական հերթական ապատեղեկատվությունը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից արձակված կրակոցից ադրբեջանի զինված ուժերի զինծառայողի զոհվելու մասին լուրը կեղծը և չի համապատասխանում իրականությանը։ Ավելին, Պաշտպանության բանակի դիրքապահուժերը Արցախի Հանրապետության արևելյան հատվածում Նորշենի մոտակայքում լսել են թեժ վիճաբանության և ծեծկրթուքի ձայներ, որին հաջորդել են կրակոցներ։ Թե այդ պահին ինչ էր կատարվում ադրբեջանական դիրքերում, առայժմ շարունակում է անհայտ մնալ։ Կատարվածն ադրբեջանն առայժմ պաշտոնապես ոչ էր քում, ոչ էլ հաստատում է։ Արմինե Պետրոսյան, Օրնարատվական։